Jacques Bobby, est-ce qu'on nous dénonce? Ավելի վատ կարար ուներ։ Ո՞նց եք նախեցել։ Բայց ջուրը հիմա հետ գնալու տեղ ունի։ Հա, իմ սրա այդ բանը, սլիպները, որ պետք է լցվի հետ, գետնանից բաց է, դրա համար չէ։ Հա, սլիպ կա, այսինքն պոմպի կարիք չեն։ Չէ, չէ, եթե գետը իջնի, ինքը արդեն։ Ասում եմ, լավ է։ Հա, Աստված էլ դեթարից ազատի։ Հիմա մեզ պետք է բույքագրել։ Ճիշտ գրիքը։ Դուքի չեք վերջին անգամ երբ ասենք բաներ է տաշիրում։ Անոսնի եքի մայիս 10-ը։ Մարտը վնասել է, լավ է։ Մեր ժողովրդան վնասել։ Դու որտեղ էիր բա։ Իմացել ես ինչ ա եղել։ Ինչ ա եղել։ Լասա, ինչ ա եղել։ Ես ինչ ա եղել։ Ես ինչ ենք հավաքվել։ Փաշինյանը ասում եք սիրում ենք։ Շատ լավ, ժողովուրդ ջան։